Mēs kēsim sirm. Tu esi man cēlā. Ir kam? Lāpagā. Tu imā mūs innes. Ujas patrastim mičev, kianki vērķi kojot aprēļ. Mēs katrumēm. Arīļ, či hūsēnki te mai šūrķi, jā? Ես կարող էի նստել մինչև փոքրիկ սրճարանում երեկոյան, առանցի երեկոյան զգեստի ու զրուցել իմ աշխատանքից, մեր կյանքից, մեր տղայի ապագայից։ Ես այդպես էլ չկարողացա նրան հասկացնել, որ ճոխ ապրելն ու ցուցադրական շինծոր տակին փայլը ընդամենից ավելի է։ Տիկնապո, աստծո, ինչի՞ եմ, ով է պատրաստվում ինձ փանել, որ տիկնապահ ունենամ։ Մարդիկ ամբողջ կյանքում երթուղային ով են աշխատանքի գնում, իսկ ես իմ մեքենան վարելու իրավունք չունեմ, ինչու՞։ Լիլիան այդպես է չկարողացավ փոխարինել նրան, նա ուրիշ էր, նա իմ կեսն էր, իսկ Լիլիան այդպես էլ կես չդարձավ, իմ կյանքի ամենամեծ սխալը։ Ես երևի այդպես եմ ինչև կյանքիս վերջը չեմ կարողանա ինքսինց հետ հաշտվել։ Նարեկին ճիշտ ապրել եմ քարոզում, իսկ ինքս այնպիսի սխալներ եմ արել, որ էլ չեմ ուղի երբեք։ Ով էր այդ տղան, ինչ լավ է, որ ճանապարհին չհանդիպեցի, սարսափելի էր, նույնիսկ Մարիանան էր վախեցած նրանից, թաքցնում էր, բայց հաստատ վախեցած էր, իսկ եթե էլի գա, չէ, հույս ունեմ, որ նման բան չի լինի, ինչի գնացի եթե ռախոսը բերելու, հենց սկզբից էլ զգում էի, որ Մարիանան ստում ա փորի ցավի մասին։ Բայց ինչ գործ ունի այդ տարիքի տղայի հետ, եթե մամաս իմանա, վախից սիրտը կկանգնի։ Ծաղիկ եմ եմ բերել, նայի քո համար ծաղիկ եմ բերել, ծաղիկ եմ բերել, նայի, քո համար եմ բերել, ծաղիկ եմ բերել, քո համար, բրնի ծաղիկ, սիրում ծաղիկ եմ բերել, քո համար։ Գո ապրես դու միշտ իմ համար ծաղիկ ես բերում։ Աննաճան, հերիք հավազվուզ ես, արի գնանք տուն, ոտք էիս բեջել ուշ չկա, արի բալ ես։ Աննա, արի գնանք բալ ես ուշա։ Ես ինչ ծաղիքներ եմ։ Դա թելը հատ քաշի, մեր գյուղում սող է ծաղիքներ չկա է, սաղ գյուղով էդ հոտնա կալի է։ Չիշտա, ոնց էլ զգացել ես, որ ես հոտնա։ Մեր գյուղի հոտնա չէ։ Չէ, բալես, մեր գյուղը էլ հոտ չունի, էլ չկա մեր գյուղի հոտը։
պատ հոտ քաշի, մեր գյուղի հոտնա։ Ուր ես նայում տատ։ Ես։ Հա։ Է, բալես, տատը գիտի ուրա նայում, որ քեզ ասի։ Նայում եմ էլ, միշտ էլ նայում եմ։ Տատ, իսկ Ղարաբաղի վարի վարդերի ինչ հոտ ունեն։ Ղարաբաղի։ Հա, Ղարաբաղի։ Երևի Ղարաբաղի հոտն էլ վարի վարդերի հոտն է, չէ։ Երևի։ Տատ, ես որ մեծամ, քեզ մի օր Ղարաբաղ կտանեմ, ուզում ես։ Հա, ուզում եմ, շատ եմ ուզում։ Էլ պատերան չի լինի, չէ։ Չէ, բալես, չի լինի։ Տատ, ֆիդայիններ չեն թողը, չէ, որ թուրքերը կան մեր գյուղ։ Տատ, մի լացի էլի, խնդրում եմ, ես էլ քեզ ոչ մի բան չեմ հարցնի, մնա խնդրում, մի լացի էլի։ Չեմ լացի, բալես։ Լացում ես, հա։ Չէ, չեմ լացում։ Համ լացում ես, համ խապում ես, լացում ես դու։ Կես լացում։ Մեր գյուղը հիշեցի, տատիկիս։ Գիտես, մեր գյուղում ես ծաղիկներից այնքան շատ են աճում, ամբողջ գյուղում ես ծաղիկների հոտնը։ Տես, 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 որ ժպտում ես, արդեն հրեշտակ ես դառնում, որ ժպտում ես, սիրուն ես, ժպտա, որ հրեշտակի նման ունես։ Հրեշտակը դու ես, Գուգո, դու շատ լավն ես, պարզ, մաքուր։ Ես ուզում եմ, որ դու իմ ընկերը լինես, միշտ իմ ընկերը լինես, որ քեզ նկարեմ։ Ես քո ընկերն եմ։ Հա, բաղոնց։ Միշտ իմ ընկերն ես լինելու, հա։ Միշտ։ Գիտես, ես երազիս մեջ քեզ եմ է տենում, իմ երազում քեզ էի տենում եմ միշտ։ Հա։ Միշտ տենում եմ քեզ։ Բա ինչ եմ անում քո երազում։ Ասեմ ինչ ես անում իմ երազում։ Քայլում ես։ Քայլում եմ։ Գնում ես էլ չես երևում։ Միշտ գնում ես դու, ինչ չես երևում։ Դե լավ, արի հիմա ոնց որ միշտ ես ու դու թեյ խմենք։ Ընկերները թե են խմում միշտ։ Ընկերները միշտ իրար հետ թե են խմում։ Ես խմում, ուրեմն խմում քո հետ թե են խմում միշտ։ Դե գնամ թեյ, գնամ խմեմ։ Ընկերներ չէ, բայց միշտ իմ ընկերն ես։ Միշտ, Գուգո։ Թե ենք չէ խմում, ընկերներով թե են խմում միշտ։ Գնացի թեյ դնամ։ Միշտ ենք խմում։